Մենք միշտ նույն բանն ենք ասում Թուրքիային։ Հանցագործության ընդունմանն ու զղջմանը մենք պատրաստ ենք համարժեքորեն արձագանքել։ Հիլարի Կլինտոնը իրավացի էր, երբ կրկնում էր. «Գնդակը Թուրքիայի դաշտում է։ Եթե որևէ բան ուզում են անել ու փոխել, թող տեղից շարժվեն»։ Սիրելի արցախցիներ, նախընտրական շրջանը քիչ-քիչ մոտենում է իր տրամաբանական ավարտին։ Այս ընթացքում դուք կլսեք բոլորին եւ վստահ եմ կկատարեք ձեր ճիշտ ընտրությունը։ Ցանկացած մեղադրանք մեզ հասցեագրել են, բայց որևէ մեկը չի ասել, որ մենք ծույլ ենք, որ մենք մեր աշխատանքի ընթացքում մեզ դրսևորել ենք որպես անբաններ։ Ամեն ինչու մեղադրել են, բացի դրանից։ Ես ձեզ խոստանում եմ, որ եթե լինի ձեր վստահության քվեն, գալիք 5 տարիների ընթացքում մենք մեր էներգիան ավելի ավելացնենք, մեր աշխատասիրությունն ու աշխատունակությունը ավելացնենք, որպեսզի կարողանանք ծառայել մեր ժողովրդին։ Եվ այստեղ մեծամասնական ընտրակարգով թեժ պայքար է ծավալվել, եւ բոլոր արցախցիներին խնդրում եմ, նորից եմ ասում, այդ պայքարը չվերածել թշնամանքի։ Դա ձեզ պետք չի, դա մեզ պետք չի։ Մեզ պետք է ընտրված ազատ ընտրություններով, արդար ընտրություններով ընտրված պատգամավոր, որը կարողանալու է ձեր խնդիրները հասցնել Երևան, ով կարողանալու է ազգային ժողովում արժանապատվորեն ներկայացնել ձեր տարածաշրջանը։ Եվ երկրորդ խնդիրը նա է, ես գիտեմ որոշ խոսակցությունների, որ պարոն Վարագյանը ակտիվ չի եղել եւ այլն եւ այլն, սիրելի ժողովուրդ, մեզնից յուրաքանչյուրը պատրաստ ղեկավար չի ծնվում։ Մեզնից յուրաքանչյուրը պետք է անցնի որոշակի ճանապարհ, մեզնից յուրաքանչյուրը պետք է փորձ ձեռք բերի, որ այդ փորձը կարողանա օգտագործել մեր ժողովրդի համար։ Ես կարծում եմ, որ այս ապագա 5 տարիների ընթացքում պարոն Վարագյանը լինելու է լավագույն պատգամավորներից մեկը։ Այս լավատեսության եւ անձրևի ֆոնի վրա ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել։ Ավազների համար, պարոն։ Երեխա ծանրով 18 տարով, երբ որ ամուսնացել։ Ձեր փողերի մաջ անկնոջ Ասում 70 տարեվա լրացավ, դոք դե անպայման ստանան։ Էդի ումն են տալım, հետ չգիտես։ Ես մարդը չգիտե, ո ում է ստանան։ Վերքի կարգով ումը ուզենան տան, ում ուզենան չտան։ Ձայնակրե լավ է, ճիշտ է խոսամ, կսեմ։ Ինչ է, մոտենալ հնարավոր չէր, ինչ։ Ես բազմազավակ եմ, 8 հատ երեխա ունիմ, երեխեսս սահման է պահում, ոտնահարված է իմ օրենքները, բոլորովին ոչինչ բան, սոված ծարավ երեխեքին պահում, մեծացնում եմ ես։ Սիկ եղավ, ինչ, դպրոց, ոչ դպրոցն է օժանդակում, ոչ մեկն էլ, ոչ մեկը, 8 հատ երեխա ունիմ։ Բայց հույս չունեք, որ այս ընտրությունների արդյունքում ինչ որ բան Բոլորովին կփոխվի։ հույսս կտրած է արդեն, իմ հույսս կտրած է։ Դու բոլորի հույսն է կտրած, ոչ թե ես մեկի Ոչ թե մենակ ես կողմ, այլ բոլոր կողմերը։ Բոլորը։ Հա, եկա։